papi, kis mi jan qemu zum, në verezi me papi, kis mi jan në zume, gaz, kaha u qun, ta la barnerë bacven. Të me, papi, kë gaza peja, jes zhjana. Հայրիկ նու հայրիկը գնացել են վիրահատության, քույրիկիս համար վիրահատել, ես ուզում եմ ճանապարհները բացվի, որ ես գնամ իրանց մոտ։ Ուզում եմ ապրեմ Արցախ աշխարհում, խաղաղություն լինի, ազատություն կլինի։ Yeah.